մարդկանց նկատմամբ այսպիսի գործողություններ են իրականացվում, ինչ կարող եք այս առումով ասել։ Այս գործողությունները, որ իրականացվում են, նոր չի իրականացվում, դեռևս 18 թվականից է սկսվել այս գործողությունները, իհարկե եղել են դիմորականներ, որոնք ունեցել են եւ լուրջ գիտելիքներ եւ փորձություն եւ բնականաբար անցած բավական լուրջ ուղի, որոնց նկատմամբ է հիմնականում այդ դրսևորումները։ Մի մասը դրանցից կարողացավ ինչ որ ժամանակ դիմակայել, ունենալով ավելի բարձր գաղափարներ, ավելի հեռանկարային նպատակներ, դա կապված երկրի պետության պետականության պահպանման և իհարկե են գործը, որ իրենք իրականացնում էին անվտանգային առումով, դա կազմակերպել և իրականացնելու հետ։ Իմասը ավելի, այսպես ասեմ, համբերության, հիմադրողականության տեսակետից ավելի քիչ կարողացան համակերպել այդ իրավիճակը, իսկ այն մասը, որը ի սկզբանե տրամադրված էր մինչև վերջ անվտանգային համակարգում դնել և իրականացնել իր առջև դրված խնդիրներ և լավագույնս իրականացնել, որոնց նկատմամբ ուղղակի առումով ինչ որ ծառայության խնդիրների կատարման, իրենց վերադրած պարտականությունների պահով չկարողացան որևէ խազ կամ կեղտ կամ ինչ որ ձևով կպնելու տարբերակներ գտնել, ուղղակի հեռացրեցին և դրա դրսևորումների շարունակությունը, բացի հեռացնելուց կամ մեկուսացնելուց, կայանում է նաև այսպիսի քայլերը, որ բացի այն, որ կապված է իրենց ֆունկցիոնալ պարտականությունների կամ այն խնդիրների հետ, որոնք իրենք պետք է իրականացնեին կամ կարող են իրականացնեին հետագայում դրա վրա բացական ազդեցություն չունենալու, ընդհանրապես փորձում են այդ առումով մեկուսացնել։ Դա կլինի կալանք, դա կլինի ինչ-որ ճնշման լծակներ գտնել, դա կլինի ինչ-որ ձևով մեկուսացնել կամ հաբեկչություն, նույնիսկ դրսևորել, արդեն տարբեր մարդկանց նկատմամբ այդ դրսևորումները տարբեր ձևերով է իրականացվում, ցավոք սրտի այս պահին դիմակայելու կամ ինչ-որ լուրջ բանով հակադարձելու ձևեր դեռևս չի եղել։ Չեմ կարող ասել, ընդհանրապես, երբ դուք հարցը տալիս եք, իսկ երբ կլինի, մոտավոր հարցի պատասխանը դուք ինքներդ էլ չէ պետք է իմանաք երբ է։ Այ, մեր շրջապատում ուսումնասիրություններ ենք անում կամ ուղղակի շփումների մեջ են գտնվում տարբեր կատեգորիայի տարբեր տեսակի մարդկանց հետ, կարծես թե ում հետ շփման մեջ ես գտնվում, դեմ են, բողոքում են, դժգոհություններ և այլն, բայց այդ երբ լինելու կամ երբ անելու հարցը առաջ է գալի, բոլորը հայտնում են, չգիտես, դիտորդի կամ ատերասերի ավելի ճիշտ, որ շատ սիրում են կողքից նայել, ինչ-որ մեկնաբանություններ անել, կարգավիճակը։ Երբ լինելը կապված է, որ այն մարդիկ, ովքեր որ չեն համակերպում, չեն ընդունում, չեն ցանկանում, որ այս վիճակը շարունակվի, համախմբվի, համախմբվեն և կազմակերպած ձևով այն ինչը, որ ընդունելի չի, դրա դեմ քայլեր անում, օրինական քայլերով դրա դեմը առնում, իսկ կոնկրետ երբ դա կլինի, չգիտեմ։ Վերջերս ադրբեջանցիներ խուժեցին տեղ գյուղ, օկուպացրեցին տարածքներ և մենք իմացանք, որ այնտեղ բանակը չէր դիմադրել, ավելին ընդհանրապես բանակ չէր եղել, դուք այս քաղաքականություն ինչպես եք գնահատում և ընդհանրապես ինչ պետք է անել նման իրավիճակներում։ Բնականաբար շատ վատ եմ գնահատում այդ այն, որ զինված ուժերին խնդիր դրված չի կամ խնդիր դրված է այն մակարդակով կամ այն կարգի, որը իզորու չի իրականացնել, շատ վատ եմ գնահատում։ Կամայական կարգի հրամանատար, սկսած ջոկի հրամանատարից հասկանում է, որ իր ենթակային խնդիր կարող է առաջադրել այն ձևի, այն տրամաբանության մեջ, որը իզորու լինեն կատարել։ Եթե խնդիր առաջադրված եղել է և իզորու չեն եղել կատարել, դա խնդիր առաջադրողի խնդիր, պրոբլեմն է։ Եթե խնդիր առաջադրված չի եղել, իսկ այդ առաջադրողը ով էր և ինչու չի առաջադրել, որտեղից էր սկսվում այդ չառաջադրելու թելը և ինչու տեղի չունեցա,
Սա են հարցերը, ես չգիտեմ, խնդիր չի առաջադրվել, թե առաջադրվել է ու չեն կատարել։ Եվ նման դեպքերում ինչ պետք է անել, այսինքն ուժով հայտը շպրտել ադրբեջանցիներին ցանկացած նման դեպքում։ Բնականաբար, լուծման տարբերակներից մեկն էլ դա է, իհարկե կա քաղաքական լուծումներ, դիվանագիտական մոտեցումներ, որոնց կիրառումը պարտադիր պահանջ է, եւ երբեւե որևէ մեկը առավել եւս զինվորական միանգամից չի գնում են քայլին, որ բախման կտանի կամ լարվածության մեծացման, էլ չեմ ասում լայնամասշտաբ պատերազմի։ Եթե այդ տարբերակները չեն աշխատում եւ կա խնդիր, որ սա մեր տարածքն է կամ մեզ վստահված պատասխանատվության տեղամասն է, որի համար ես կյանքով պատասխանատվություն եմ կրում, ուրեմն պետք է դրան էլ գնանք։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի, անվտանգության հանձնաժողովի նախագահը, գիտեք, խոսել է քննիչ հանձնաժողովի վերաբերյալ, ասել է, որ վաղ թե ուշ դիքել եք այնտեղ գնալու, եւ Օնիկ Գասպարյանը գնացել է, իշխանություններին ասում են, ասել է, այն ինչ պետք է, ինչ կարող եք այս առումով ասել։ Ճիշտ ասած, Օնիկ Գասպարյանի գնալու կայացրած որոշման, այնտեղ ինչ է խոսացել, ինչի համար է խոսացել, ես բավական ծավալուն այդ թեմայով հարցազրույց տվել եմ մեկնաբանություններով, իմ պատկերացումներով։ Նաև բազում անգամներ ես հիմնավորել եմ, որ իմ չգնալու պատճառը։ Նորից կարող եմ կրկնել, ես այդ հանձնաժողովի նկատմամբ վստահություն չունեմ։ Վստահություն չունեմ ոչ թե չէ, իրենք ասել են, որ Տիրան Խաչատրյանը վախենում է մեզ հետ հանդիպելուց, ես էլ ասել եմ, որ ես իրանց պատկերական, իրանց չափորոշիչներով գնահատվող կամ չափող անձնավորություն չեմ, եթե իրանք ունեն լուրջ վախեր կամ ինչ-որ մեկի հետ հանդիպելուց, չգիտեմ, հատուկ ներքնազգեստ են հագնում եւ այլ, ես այդպիսի բան չունեմ։ Եթե ուզում են ինձ հետ հանդիպել կամայական տեղ, իրաց թելադրած նույնիսկ ուզած պայմաններով պատրաստ եմ հանդիպելու, ուզում են նորից եմ կրկնում, մենակ ուզում են իրանք բոլորով, ես մենակ ոնց կուզեմ, եթե դա կբնորոշի իմ վախենալ կամ չվախենալ։ Բայց այդ հանձնաժողովին իմ մասնակցությունը անիմաստ երևույթ եմ համարում գոնե ժամանակ վատնելու տեսակետից։ Ինչ Գասպարյանը լեգիտիմացնում է ստեղության այդ հանձնաժողովը, որտեղ անընդհատ խոսում են այն մասին, որ տեսեք, Օնիկ Գասպարյանը եկել է, ափսոս, որ ժամանակին քաղաքականության մեջ էր խառնվել, իշխանության ասասներն եմ դժփոխում։ Գիտեք, այդ հարցերի պատասխանը Օնիկ Գասպարյանը ինքն էլ կարող է տալ, ես իր հետ այս թեմայով զրուցել եմ, իր դրդապատճառները բոլորովին այլ են եղել, շատ հարցեր կա, որ մեր զրույցից հետո ճշտվել են, բաներ կա, որ ճիշտ չի պատկերացրել, բաներ կա, որ ուզեցել է, որ լավ լինի, այսինքն այն ինչ որ արվել է իրականում ճիշտ պատկերացում ունենա, բայց վերջին հաշվում պետք է հասկանանք, այդ հանձնաժողովը այն ինչ որ այնտեղ ասում է, դա տեսաձայնագրվի, թե ուղղակի կձայնագրվի, որևէ տեղել դրանք չեն հանրայնացվել, եւ այդ ասած կամ չասածը ոչ մի առումով առավել եւս, երբ այնտեղ հավաքված է մի թիմ, որը ինքն է շատ բաներում մեղավոր, չեմ կարծում, թե դուրս կգան եւ կբարձրաձայնեն իրանց մեղքը կամ իրանց չարածը կամ առավել եւս հանցագործությունները։ Ասում եք դրդապատճառներ նայել են եղել, որոշ դրդապատճառներ կներկայացնեք, կփացեք բակը ձեր հարցը, ձեր զրույցից։ Դուք ուրախadir չեք, ես ասեցի, ուզեց ավելի մանրամասն, դուք տեղյակ եք, որ առաջի հանդիպմանը ավելի քան 6 ժամ որ տևել է, ներկայացվել է ընդհանուր իրողություններ, երևույթներ, երկրորդը, որ նույնպես շատ երկար է եղել, ես այդ 10-ից ավելի ժամ տևողությունը հիմա կարճ բաց է, ասեցի, ուղղակի դուք եւ ճորթ պետք է իմանա, որ ցանկացել է ընդամենը Օնիկ Գասպարյանը, որ որոշ մանրամասներ, որոնք շատերը չգիտեն կամ չեն պատկերացնում կամ իրենց ուղակի զբաղեցրած դիրքից ու պաշտոնից իրորու ի վիճակի էլ չէին տիրապետելու,
կոնե այնտեղ Իսկանդերի օգտագործման ինչ պլան է եղել, որտեվ Իսկանդերի օգտագործման պլանի մասին էր խոսում, ուզում եմ առաջի մեջ բերեմ, ասում էր խայտառակ պլան է եղել Իսկանդերի հարցերից մեկն էլ ինձ չգնալու։ Նայեք, որ այդ հանձնաժողովում հավաքված են ոչ մասնագետ մարդիկ, նախ նա չի ասել պլան, ասել է ծրագիր։ Կամ ամենա, չգիտեմ, զինվորականությունից քիչ թե շատ հասկացող մարդը գիտի, որ կիրառման կամ օգտագործման ծրագիր հասկացողություն գոյություն չունի։ Իսկ ինչ վերաբերում է խայտառակ այդ ծրագիր կամ պլան կոչվածին, ընդհանրապես դրան չի տիրապետում։ Եվ նորից եմ կրկնում, իմ չգնալու պատճառներից մեկն էլ հանդիսանում է, որ այդ հանձնաժողովում հավաքված են կոնկրետ զինվորական գործից անտեղյակ ոչ մասնագետ մարդիկ։ Ես գնալու եմ այնտեղ սկսեմ, չգիտեմ, նախազորակոչային տարիքի զինվորական պատրաստության դասընթացներից ու գամ հարցնեմ ակադեմիական դասընթացների, սովորացնեմ, որը ինչա, ինչպես պետք է լինի, և հետո ինչպես պետք է դրա համար պատասխանատվություն կրողները ինչ անեին կամ հենց իրականացնողը ինչ պետք է իրականացնի, դա չի լինում։ Մարդիկ պետք է բանից տեղյակ լինեն, որ իմանաս ինչի մասին ես խոսում։ Եթե հիմա ես ձեր հետ խոսեմ, չգիտեմ, լուրջ ֆիզիկայից կամ մաթեմատիկայից, զարմացած կնայեք, չէ՞ ինձ վրա։ Նույն բանը ընդեղ է տիրապետում։ Անա Հակոբյանը դասալքությունից է խոսում, քանի որ այդ ժամանակահատվածում դուք գլխավոր շտաբում եք եղել, դասալքության մասով ի՞նչ կարող եք ասել, ի՞նչ պատկեր ունեք, չնայած, այո, չնայած իրավապանները չեն կարողանում հիմնավորումներ գտնել Աննա Հակոբյանի ասացներին։ Դուք ձեր հարցին պատասխանեցիք։ Եթե չկա իրավապահների հիմնավորումներ, ես բազմաթիվ դեպքեր անձամբ ինքս մեջ եմ եղել այդ դասալքությունների, բայց դրանցով ով է զբաղվել, ինչի է զբաղվել և զբաղվել են արդյոք, դա բոլորովին այլ խնդիր է։ Բայց 11,000 դեպքի ականատես եղել եք։ Իսկ ինչպես եք պատկերացնում, ես հատուկ ինչ որ սարքեր ունեի դրած, որոնցով պետք է վերահսկեի։ Աննա Հակոբյանը պիտի այդ մասին խոսի, Աննա Հակոբյանը պիտի նաև արտ երկրում պաշտպանության նախարարներին հանդիպի։ Ես դրանց շատ լավ տեղյակ եմ, իհարկե իրավորական որևէ մեկին բան չեմ ուզում ասեմ, բայց իրեն հարգող ազնվորությունը, եթե ես բժիշկ չեմ, ես բժշկությունից չպետք է խոսեմ, եթե ես քաղաքական գործիչ չեմ, ես այդ քաղաքական երևույթների մեջ իմ վերաբերմունքը կամ դրսևորումները չպետք է ունենամ։ Մարդը եթե ունի փոքր բարոյականություն, այն հարցերը, որ իրեն չեմ վերաբերում, քիթը չպետք է խոսի դրա մեջ։ Հակառակ դեպքում դա իմ մակարդակի խնդիր չէ։ Միտում չի եղել, իրականում եղել մասսայական դասալքություն։ Եղել են սկսած պետության վարած քաղաքականությունից, որ համապատասխան քայլեր հետողությամբ չի իրականացվել, դա զինված ուժերի խնդիրը չի եղել։ Շնորհակալություն։ Thank you.